Mi zarmatec, esorim harta zeze ucvat, orcane garove zarmanalitva. Երբ դուք նշանակվում եք արտաքին գործերի նախարար, Նիկոլ Փաշինյանը ձեզ ներկայացնելուց ասում էր, որ դուք պետք է պատասխանատվություն կիսեք։ Նախորդ հարցու պատասխանից սկսած տպավորություն այնպիսին է, որ դուք ոչ միայն պատասխանատվություն եք կիսում։ Այսօր օրինակ Նիկոլ Փաշինյանի փոխարեն Նիկոլ Վովայևիչի մասին հիշատակում արած Լուկաշենկոին պատասխանեցիք։ Պատասխանեցիք այն հարցին, թե արդյոք Նիկոլ Փաշինյանը կգնա Թուրքիա, թե չի գնա։ Դեռ նախորդ հարցու պատասխանի ժամանակ ես ֆիքսեցի, որ դուք հարցերից շատերին դուք պատասխանեցիք։ Այսօր էլի հարցադրումներ հնչեցին, կարևոր առանցքային նշանակության, որոնց դուք պատասխանեցիք։ Եվ ուրեմն տպավորություն է, որ դուք ոչ միայն սկսել եք պատասխանատվություն կիսել Նիկոլ Փաշինյանի հետ, այլ նաև ձեր պավածքով գալիս եք, չգիտեմ, որ բառ օգտագործեմ, ապացուցելու, հաստատելու, որ ներթիմային կուլիսային զրույցները, որ Նիկոլ Փաշինյանը ձեզ է պատրաստում որպես իր ժառանգորդ, իրականությունից փաստորեն այդքան էլ հեռու չեն։ Հիմա որպես Նիկոլ Փաշինյանի ժառանգորդ, կարող եք այս ամբիոնից ոչ միայն Լուկաշենկոյի պատասխանել կամ դուք ինչպես Երևանից սկսել եք այսպես իր պորտը տեղը դնել, նաև արձագանքել Ալիևի հոխորտանքներին։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, որ ամենավերջին մի հուշեք, պարոն Փաշինյան, մի հուշեք։ Քեխամոյան, ավարտվի հիմա ձեր ժամանակը։ Ավարտեք հարցը։ Ամենավերջին նվաստացուցիչ որակումներն է տվել Ալիևը մեր երկրին, նաև անձամբ Նիկոլ Փաշինյանին։ Այս բոլորը հուշում են, պարոն Միրզյանի փաստորեն։ Հարցին կպատասխանի Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Խնդրում եմ անջատեք խոսափողը, հարցը ավարտեք։ Բայց ես հարցը չավարտեցի։ Խնդրում եմ անջատեք խոսափողը։ Լսել ենք Տիկին Խամոյան։ Ուրեմն ուզում եմ տեղեկացնել, որ ես ոչ թե մեկ, այլ 4 ժառանգորդ ունեմ. Մարիամ Նիկոլի Փաշինյան, Աշոտ Նիկոլի Փաշինյան, Շուշան Նիկոլի Փաշինյան եւ Արփի Նիկոլի Փաշինյան։ Շնորհակալություն։ Համեցեք արձագանքի համար։ Պարոն Փաշինյան, ես հիմա բառանը չեմ բացելու, որ նաև ժառանգորդ բառը եւս մեկ բացատրություն, դա իշխանության նաև ժառանգորդն է։ Ես իսկապես ուզում եի, որ այդտեղ կանգնած լիներ Արարատ Մյուրզյանը, որովհետեւ դեռ նախորդ հարցու պատասխաններից մեկի ժամանակ ձեր հավանական ժառանգորդի մասին հարցը ձեզ բավականին բարկացրեց։ Հիմա դուք նաև փաստորեն հնարավորություն չեք ընձեռում ձեր արտաքին գործերի նախարարին, ով ձեր հետ կիսում է պատասխանատվություն արտաքին քաղաքական հարցերում, կարևոր անվտանգային, ռազմավարական նշանակության հարցերում պատասխանելու, պատասխանատվություն կիսելու։ Դուք անգամ փաստորեն նրան հնարավորություն չեք տալիս պատասխանելու իր մասին հնչեցված հարցին։ Պարոն Մյուրզյան, ես կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանը հաջորդ հարցու պատասխանի ժամանակ ինձ թույլ կտա հարցնել այն, ինչ ցանկանում էի արձագանքի ժամանակ հարցնել։ Ուզում եմ հուսալ, պարոն Փաշինյան։ Այս լավատեսական նոտայի վրա հարցու պատասխանը ավարտենք, շնորհակալություն։ Տիկին Խամոյան, նաև կարող եք գրավոր հարցադիմում ներկայացնել արտգործնախարարին։ Քրիստինե Վարդանյան, համ